Ի՞նչ է Հիսուսը ցոկոչ մարտու որթի, շատ լավ հարց հա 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 իր է սա։ Մարտու որթի ուրեմն առաջին հերթին իր մարտ լինելն է շեշտադրվում այստեղ, բայց շատ հետաքրքրական է որ ոչ մեն մարտ լինելը, այսինքն Տեր Հիսուսը կատարյալ մարդ էր եւ կատարյալ աստված, նա աստված էր ով մարտացավ եւ երկ 地 վրա եղած ժամանակ Իր աստվածային ворակները չեր դրսևորում, այլ իր մարդկային ворակներ ներդրսև որոնցից մեզ օրինակ լինի։ Նա որպես աստված չեղավ մեզ օրինակ, որպես մարդ եղավ մեզ օրինակ։ Եվ մարդու ворդի նշանակում է, որ ինքը մարդ էր։ Ինքը խոնար էր, լինելով աստծու ворդի, ფილიպեցի տխտում գրված է, որ աստված լինելով ինչքի ընդ խոնարեցրած էր անկամ մարդկանցից էլ ծած էր անկամ ծառայի աստիճանի անկամ խաչի մահվան այդ նվաստացում անցնելու աստիճանի եւ իր խոնարություններ մարտուղorthy այդ դիտող սի մեջ իզ նաեւ աստվածությունն էր այնտեղ որովհետեւ եթե Կարթակ Դանիելի մարգարեության 7-րդ գլխի 13-ից 14 խոսքերը կտեսնեք, որ ծiroջ վերադարձի մասին է խոսում, որ پارکով վերադառնալու է մարտհորտին եւ հասկանում ենք, որ աստյու մասին է խոսքը, այնտեղ նկարագրությունը որ կա, խոսում է նաեւ իր մարկարությունների իրականացման մասին։ Եվ գիտեք, երբ որ ինքը խոսում է մարդու որթի, եթե հуса լսում էին փարիսեցիները, երբ ինքը իրեն ասում է մարդու որթին, այսպես կլինի, այնպես կլինի, իրենք բարկանում են, որովհետև գիտեին, որ Տեր Հիսուսը խոսում է Դանիելի մարգարեության իրականացման մասին։ Այսինքն այդ խոսքերը լսելով այնտեղ հավաքված օրենքի գիտակները, օրենստի ծիները, այդ դպիժները, օրենսգետները և փարիսեացիները երբ որ լսում էին երբ որ Տեր Հիսուսը ասում էր մարդու որթին այսպես կանի այնպես կան ինքը իրեն կոճում էր մարդու որթի իրենք բարկանում էին որովհետև գիտեին որ Դանիելը այն ին կով գալույը ամπεριվրա երկնքից կոճում է մարդու որթի եւ Տեր Հիսուսը իրեն կոճում էր Մարտուկորտի եւ ընդտեղ գրված է որ այս մարտուկորտին իշխելու է բոլոր ազգերի, բոլոր լեզուների վրա եւ բոլորը նրան ծառայելու են եւ հավիտենական թակավորություն է հիմնելու, որը verch չի ունենալու։ Մի խոսքով պես ի հրաշալի մարգարեություն կար եւ թե մարտ մարտ լինելը շեշտադրվում էր այս տիտղոսով, այս անունով թե իր աստված լինել է եւ թե մարգարեությունների իրականացումը որ իրականում ծեղեր ունենում եւ դեռ ծեղի ունենալու Քրիստոսի վերադարձով որին մենք սպասում ենք